Հավարության և անձամբ իմ կողմից ողջունել ձեզ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության Նախարարության հարկի ներքո և ասել, որ և իմ, և մեր կոլեկտիվի, իմ թիմակիցների անունից պետք է ասեմ, որ մեզ համար մեծագույն պատիվ է, որ Հայաստան Սթյուկ 5-րդ համաժողովի մասնակիցները այսօր իրենց հարազատ օջախում են, այսօր իրենց երկրում են Հայաստանում և իրենց երկրիրը ապահովող, անվտանգությունը ապահովող կառույցում հայկական բանակում են։ Մի կառույց, որ դարեր ի վեր հայ ժողովուրդը հապակել է, որպեսզի մեր սեփական բանակը ունենանք և այսօր այդ բանակը ունենք, այսօր այդ բանակը իր զարգացումը ապահովում է և այսօր այդ բանակը նաև ապահովում է անվտանգությունը Հայաստանի Հանրապետության և նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, ասել է, թե ողջ ժողովրդի խաղաղ արարում։ Անկասկած յուրաքանչյուր այսպիսի միջոցառում յուրահատուկ հաշվետվություն է անցած ժամանակահատվածների կատարված աշխատանքները։ Եվ եթե, օրինակ, տարին սկսվում է հունվարի 1-ից և ավարտում դեկտեմբերի 31-ով, սովորաբար տարվա կտրվածքով են հաշվետվություններ տալիս, բայց քանի որ մեր հայկական տոնացություն կամ առանձնահատուկ մի քանի ամիսներ, օրինակ մայիս ամիսը, որը որ հաղթանակների ամիս է, և նաև սեպտեմբեր ամիսը, որը որ անվտանգության անկախության ամիս է, որտեղ մենք սեպտեմբեր ամսում են ձեր բերել անկախությունը և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության, որի 23-րդ տարեդարձը վաղը պետք է տոնենք, դա խոսում է նրա մասին, որ նաև Հայաստան Սթյուրք համաժողովների և աշխատանքի համազգային համաժողովական աշխատանքի սկիզբը մենք հենց հաշվում ենք հենց անկախության որովանից և առանձնահատկություն է և նաև դրամաբանական է, որ համաժողովները հենց անց են կացում սեպտեմբերին մեր անկախության նախորեին։ Գտնում եմ, որ այս հանդիպումները, համաժողովները հնարավորություն են տալիս քննարկելու մեր ժողովրդի առաջ ծառացած խնդիրները և այս 3 օրվա ընթացքում մի քանի միջոցառումներում ես անձամբ ներկա եմ եղել, մեր այս միջոցառումները ղեկավարել են Հայաստանի Հանրապետության նախագահը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահը, վարչապետը, Սթյուքի նախարարը, որին անձամբ մենք պետք է մեր շնորհակալությունը հայտնենք, որովհետև այս համախմբման աշխատանքի դիմքում ընդդարձ է դեպի նախարարի գործունեությունը և նաև հենց իր աշխատանքի գործունեությունն է բերել նրա, որ Հայաստանի Հանրապետության կառավարության մեջ յուրահատուկ համագործակցություն գոյություն ունի պաշտպանության նախարարության և Սթյուքի նախարարության միջև։ Եվ գտնում եմ, որ այս համաժողովի մեջ ընդգրկված հենց խնդիրները բերում են նրան, որ մենք մտածելու ենք այդ Հայաստանի Հանրապետության ապագայի մասին։ Կազմակերպվող այս միջոցառումը 3 համագումար նիստերը, նաև Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի ելույթից հետո 4 նիստերի արդյունքների ամփոփումը գտնում են, որ արդյունավետ է և այն արտահայտված է այն հայտարարության 7 կետով, որի մասին խոսեց Տիկին նախարարը 3-ը։ Իսկ դա նշանակում է, որ առաջին հերթին մենք լուրջ ուշադրություն են դարձնում այն կարևոր իրադարձությունների և հարցերի, որոնք որ առանձնահատուկ լուծում են պետք այս ժամանակահատվածի համար։ Առաջինը դա ցեղասպանության 100-երորդ տարեդարձն է, որի շրջանակներում ողջայնությունը ներդաշնակել է իր ջանքերը, որտեղ համազգային նշանակություն ունեն, միջազգային ճանաչման և դատապարտման գործընթացի շրջանակներում մենք բավականին լուրջ աշխատանքներ են իրականացնում և Հայաստանի Սթյուրքի միասնական քայլերի հեռանկարում ենք պետք է տեսնենք այդ խնդիրների վերջնական լուծումը։ Իրադարձությունների մեջ կարևոր են Սիրիայում ընթացող իրադարձությունների հետևանքով թե Հայաստանում, թե տարբեր երկրներում ապաստանած սիրիահայերի խնդիրների լուծման ընթացքը, Սթյուրքում հայոց լեզվի իմացության և պահպանության
հիմնահարցերը, ինչպես նաև մեզ համար չափազանց կենսական նշանակություն ունեցող բոլոր խնդիրների հայկական և միջազգային տեղեկատվական դաշտում պատշաճ կերպով լուսաբանելու հարցերն են։ Ասեմ, որ մեդիա ոլորտում աշխատելու շրջագծում ես մեծապես կարևորում եմ ոչ միայն քարոշչության, այլ նաև տեղեկատվական հստակ քաղաքականության վրա հիմված հակաքարոշչության վարման և հատկապես տեղեկատվական անվտանգության խնդիրները։ Համաժողովի հարգելի մասնակիցներ, ինչպես ընդունված է ասել, որ 21-րդ դարը բնութագրում է ոչ միայն դինամիկ զարգացման, այլև նաև տնտեսական ճգնաժամերով, լոկալ պատերազմներով, այս վերջին ժամանակահատվածում իսլամ արմատականության աննախադեպ ակտիվացման, ովքեր անգամ փորձում են այսպես կոչված Իրաքի և Լևանտի իսլամական պետություն ստեղծել և միմյանց հետևող աշխարհաքաղաքական ցնցումներով։ Իսկ նման յուրաքանչյուր ճգնաժամ պարում է թե հայկական պետականության և թե Սփյուռքի հայ գաղութներին։ Այն իրադարձությունները, որ երրորդ հազարամյակում եղել են, սկսվել է Իրաքի իրադարձություններով, որոնք էապես թուլացրեցին այդ երկրում պատմականորեն ձևավորված հայ համայնքը։ Իրաքյան իրադարձություններին հաջորդեցին Իրանի շուրջ զարգացումները։ Սիրիայում ընթացող ողբերգությունը լրջագույն հարված հասցրեց այդ գեղեցիկ երկրի հայ համայնքին, որի արդյունքում էր հայրենակիցների մի մեծ հատված ապաստան գտավ մայր հայրենիքում։ Սիրիական իրադարձություններին հաջորդեց քաղաքական ճգնաժամը Եգիպտոսում, որի արդյունքում վտանգվեց այդ երկրում հազարամյակներ ի վեր ապրող քրիստոնեական համայնքների գոյությունը։ Իսկ անցած տարի, մինչ քեսաբաղայությունը վերցնել բռնում էր գաղտի ճանապարհը, սկսվեցին Ուկրաինայի իրադարձությունները, ու ինչպես գիտեք, նույնպես հայկական ոչ համայնք գոյությունում, և այսօր նրանք հայտնվել են երկու ակամարտ կողմերում։ Մեր խնդիրը և մեր ցանկությունը նաև, որպեսզի այդ երկրում լինի խաղաղ իրավիճակ և նաև երկկողմ հասկացության շրջանակներում այդ հարցը լուծվի։ Իսկ վերջին շրջանում մտովի ապրում են 1915 թվականի ողբերգության տարբեր դրվագները, ամեն օր սարսուրով կարդալով ազգությունից զուրկ իսլամական արմատականների կողմից իրաքում բնակվող նաև եզդիների նկատմամբ իրականացող ցեղասպանության մասին։ Ցեղասպանություն տեսած հայությունն ու Հայաստանը այսօր ըստ ամենայնի սատարում են բոլորին, նաև հատկապես եզդի ժողովրդին և իրաքում կատարողը յուրաքանչյուրիս ցավն է։ Այս ամենը մեզ ստիպում է, որպեսզի մենք լինենք համախմբված։ Եթե մենք համախմբված ենք, ապա մենք կարող ենք հասնել հաղթանակների ամենուր։ Այս պահին խոսելով ցեղասպանության մասին, քանի որ հարյուրամյակի նախորեին ենք մենք գտնում, ես հիշում եմ Գարեգի Նժդեհի այն խոսքը, որ մեզ պատժողը թուրքը չէր, այլ մեր տկարությունը թուրքի ձեռքով։ Այսինքն, եթե մենք չլինենք տկար, մենք լինենք համախմբված, ապա երկրագնդիվ դա չի լինի գորվիցը մի ժողովուրդ, որ կարող է այս ժողովրդին իր բոլոր հնարավորություններով պատժել։ Նման յուրաքանչյուր ճգնաժամ միաժամանակ լրջագույն մարտահրավեր է ԱԱԿ-ի հիմնախնդրի խաղաղ ուղղությամբ։ Պատճառն այն է, որ Բաքուն որդեգրել է աշխարհում և մասնավորապես Հարավային Կովկասի ներդրակա տարածաշրջաններում անկայունության ցանկացած դրսևորման ժամանակ իրավիճակի սրման դիմելու անհերապես գործելակերպ, նման գործելակերպ ունենալով որոշ նաև պետությունների աջակցությունը։ Բոլորը տեսակ, թե ինչպիսի իրադարձություններ կատարվեց 2014 թվականին։ Ընդհանուր առմամբ 2014 թվականը մեր զինված ուժերի համար լարված տարի է, և այդ լարված տարին լարվածություն բերեց և Արցախում, և նաև Հայաստանի Հանրապետության սահմանամերջ բնակավայրերում։ Հունվարի լույս 20-ի գիշերը Մարտակերտի հատվածում ենթարկվելով հայտարար ձախողմամբ Բաքուն վերստին նոր թափ հաղորդեց դիպուկահարների պատերազմին։ Մայիսին դիմեց առավելքան վտանգավոր արկածախնդրության, փորձելով անվտանգության միջազգային երաշխիքներ ունեցող հայ Նախիջևանյան սահմանագոտին ևս դարձներ լարվածության նոր ուժ, բայց արժանի հակահարված ստանալով կրկին ձախողվեց, սակայն որևէ դաշտ չկավեց, ինչի արդյունքը եղավ ուրիշ Օգոստոսյան աննախադեպ
94 թվականի մայիսին կնքված զինադատարի համաձայնագիրը եւ Արցախյան հիմնադրի խաղաղության նպատակով միջազգային հանրության եւ ԵԱՀԿ Մինսկի խմբի աջակցությամբ երկու տասնամյակների ուրեմն ջանքեր։ Հայկական բանակը ինչպես Արցախյան գոյա պայքարի ազգային ազատագրական շարժման ժամանակ իրացել դրված քննությունը որից երազանց կերպով հանձնեց մեր հրամանատարների հմուտ ղեկավարության մարտավարական տարբեր հնարամուծություններ գտնելու, ինչպես նաև մեր զինվորների, նաև երիտասարդ զինվորների ազնորացության, ըմբոստության, հանդգնության շնորհիվ ժողովրդի աջակցության պայմաններում եւ նաեւ պատերազմի փորձով անցած փորձառու ազատամարտիկների երկրապահների հետ միասին մենք կարողացանք հետ շփոթել հակառակորդի բոլոր դիվերսիոն գործողությունները։ Մենք կարողացանք պլանը, որը որ պլանավորված է եւ գոյություն ունի իրականում զորամասում, իրականացնել լիարժեք կերպով եւ հակառակորդին կանխարգելիչ միջոցառումների միշտ դիրքային տարածություններում, մեր դիրքերում հատուկ ծուղակներ ստեղծելու պայմաններում կարողացանք նրան արժանի հակահարված տալ եւ նաեւ պատժելու, պարտադրելու միջոցով զսման մեխանիզմներ ստեղծել։ Վերջին տարիներին հակառակորդի ղեկավարությունը մանավանդ բանակցային գործընթացի շրջանակներում փորձում է լարվածություն ստեղծել եւ մեր հետ ուժի միջոցով խոսել։ Այդ ամենը չստացվեց։ Չստացվեց, որովհետեւ հայկական բանակը շարունակում է այն բարի ավանդույթները, որը որ եղել է նրա կազմավորման ակունքներում։ Եվ հայկական բանակի մասին խոսելուց ես գիտում եմ, որ քանի որ դիգի նախարար, մեր սուրքահայերը առաջին անգամ են պաշտպանության նախարարությունը։ Եվ ես պարտավոր եմ գտնում կարճ անդրադարձ կատարել մեր բանակի կազմավորման առանձնահատկություններին եւ նաեւ ներկայացնել այն թիմին, որը որի ջանքերի շնորհիվ, որոնց շնորհիվ կարողացել ենք մենք այսօր ունենալ մրցունակ բանակ տարածաշրջանում լիարժեք իրեն հաստատուն եւ ուժեղ զգացող բանակ եւ նաեւ անհրաժեշտության ներքում հակառակորդին պարտադրելու, որպեսզի նա զերծ մնա, ուրեմն, տարբեր ոգնձգություն